ԱՄՆ նախագահի հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփը հունիսի 25-ին Truth Social սոցիալական ցանցի իր էջում հրապարակել է մի հատված Իսրայելի վարչապետի Բենյամին Նեթանյահուի ԱՄՆ կոնգրեսում ունեցած ելույթից, որտեղ ասում է, որ Իրանը փորձել է սպանել Թրամփին։ Այս մասին գրում է France 24-ը։ Թրամփը գրել է, որ եթե իրանցիներն իր դեմ մահափորձ կատարեն, ապա հույս ունի, որ ԱՄՆ-ն կպատասխանի ոչնչացնելով Իրանը, ջնջելով այն երկրի երեսից։ Եթե նրանք կարողանան սպանել ինձ, իսկ այդ տարբերակը հնարավոր է, ես հույս ունեմ, որ Ամերիկան կջնջի Իրանն աշխարհի երեսից, քանի որ հակառակ դեպքում ամերիկացի առաջնորդներին կվերաբերվեն որպես թուլամորթ վախկոտների, ասում է նրա գրառման մեջ։